Հարգանքներ ժողովուրդ ջան, ինձ չնախատեսված մտքարչ համառոտ երկու բառ ասեմ, որովհետև այդքան երկար անկեղծ ասած չեմ պատրաստվում գրել։ Չէի էլ պատրաստվել, ուղղակի ինձ մի պահ որոշեցինք շաբաթ երեկո մի փոքր հանգստանալ ու որոշ գրառումներ տեսնելով շարկումներ ընդհուպ մինչև մարդիկ, ովքեր որ արդեն հումորի են տալիս, հումորն էլ ռազմավարություն այի միջայլոց, որոշեցի մետ կար շամարոտ մի քանի ռոպե անոց եթեր, իհարկե կապված Նուբ Թոքի Հայաստան գալու հետ։ Ես անկեղծորեն պիտի ասեմ, որ ռեփ ոճի երաժշտության ֆանատ չեմ, չեմ լսում, չեմ, ու կարող ա մեկը լսի, հետը լսեմ, ես ինքս չեմ այդքան տենց, ինձ համար չկա, դա մի քիչ ինձ համար ենչ, բայց գիտակցաբար եմ մոտենում ժամանակին ու տարածվածությանը այդ գործողությունների, հարգում եմ բոլոր նրանց, ովքեր որ իրենց ստեղծագործությունները այդ տեսքով են արտահայտում, ես ունեմ իմ նախասիրությունները եւ այլն։ Մյուս կողմից շատ է շարարկվում Սնուպ Դոգի Հայաստան գալը, իբր նրա խոսքը հայհոյախառը բան, եթե շատերը չգիտեն, ուրեմն ասեմ ձեզ, ես կարդացել եմ Եղիշե Չարենցի ձեռագիր աշխատանք, որի վերնագիրը, անգամ այդ աշխատության վերնագիրը էստեղ ասել է, եթերով ասել է, կդիտվի 21+ ու ոչ նորմալ, ու այդ ստեղծագործության մեջ շատ հայհոյանքներ կային, բայց գիտեք, ստեղծագործությունը դրանից չէր տուժում, որովհետև դրանք իրենց ճիշտ տեղում էին օգտագործում, ոչ թե ափրցփր։ Իհարկե, Սնուպ Դոգին չեմ համեմատի Եղիշե Չարենցի հետ, Եղիշե Չարենցը դա մի այլ հզորություն է, բայց ուզում եմ, որ պատկերացնեք, թե մոտավորապես ինչն եմ փորձում նկատել։ Այն, որ Սնուպ Դոգը աշխարհահռչակ ներկայացուցիչ է շոու բիզնեսի, դա երբեք ոչ ոք չի կարա քննարկի, անգամ առավել ևս իր ներկայությամբ։ Ես ինքս չեմ գնալու իհարկե այդ համերգին, ինձ չեմ սիրում այդ ոճը երաժշտական, բայց ասեմ ձեզ հետևյալը, այդեն մեգա աստղնա, որի ներկայությունը Հայաստանում, այո, իմիջի հարց է նաև, և պետությունները առհասարակ, եթե մինչև հիմի նայեք, թե Սնուպ Դոգը որ պետությունների հրավերքով որտեղ ա եղել, կհասկանաք, թե ինչ մեծագույն ձեռքբերում է դա համարվում այս պահին, հասկանում եք, ասենք նա չէ՞ էլի չկլասի, մենք էլ մի հատ նենց առաջին կլասի երկին չէ, գիտեք, դժվար ա լինում երբեմն Հայաստանի նման երկիր հրավիրել նման մեգա աստղերի, որովհետև մեգա աստղերը ունեն իրենց պրետենզիաները, դա իրենց հեղինակության մասին ա խոսում, հեղինակության մասին խոսելուց իրենք օրինակ կարող են ասել, մենք եղել ենք Մոնակոյում, եղել ենք այսինչ վայրում, այնինչ վայրում, այսինչ երկրի թագավորն ա մեզ հրավիրել, պրեզիդենտն ա հրավիրել, ու Հայաստանը տեղ չունի, հիմի շատ մեծ ջանքեր են գործադրվել, իրեն են կարողացել համոզել, իսկ համոզելը միշտ չի, որ գումարի հետ ա կապված, ովքեր որ չգիտեն, ասեմ, որ շոու բիզնեսի աստղերի կապրիզներին դուք ծանոթ չեք, բացարձակ ծանոթ չեք, այնտեղ միայն փողը չի հարց լուծում, այնտեղ ասեմ ավելին, փողը առհասարակ հարց չի լուծում, ես միացած համառոտ կարճ բան պատմեմ ձեզ, կա մի պատմություն, օրինակ բանի հետ կապված, իսպանացի մի դերասանի հետ կապված, ազգությամբ իսպանացի, ում արաբական շեյխերը հրավիրում են, որ իրենց երեխաների հետ մի օր ժամանակ անցկացնի, խոստանալով միլիարդներ, միլիարդ, և նա ասում ա, որ ես քեզ կտամ միլիարդ, եթե դու այլևս ինձ չդիմես, ահա այսպեսի մարդիկ են, դա Հայաստանյան շոու բիզնեսի հետ մի խաղն է, իհարկե չեմ ցանկանում ոչ մեկին թերարժևորել, բայց խոսքը մեգա աստղի մասին ա, ես մեգա աստղերը անգամ Միացյալ Նահանգների նման երկրում, երբ որ մի խոսք են ասում, մի բառ են ասում, այդ բառը
տվյալ երկրում եղանակ է փոխում։ Դրանք մեր Հրանտ Թոխացյանները չեն, էլի։ Դրանք ուրիշ մարդիկ են։ Եվ տեղին հնչած հայհոյան այս պարագայում, դա ես չգիտեմ, արժի կրկնել թե չէ, Եղիշե Չարենցի գործերից, հայհոյանքներով գործերից, բոլորը սիրում ենք, չէ՞ Չարենց։ Էլի եմ կրկնում, ես կարդացել եմ Չարենցի ստեղծագործություն, ստեղծագործության վերնագիրը հիմա չեմ կարող ասեմ, չի կարելի, այստեղ կանայք կան։ Եկեք մի քիչ տեսած մեզ բա, էլ։ Շատ շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր որ աշխատել են, որպեսզի կարողանան այդ մեգա աստղին բերել Հայաստան։ Առհասարակ աշխարհում այսպես է, տուրիզմի զարգացման համար կամ երկրի վարկանիշը այդ առումով բարձրացնելու համար, որ տուրիստներ ներգրավեն, կան ժամանակ անցկացնեն, գնան, պատմեն եւ այլն եւ այլն, երկրները ծախս են անում այդ մեգա աստղերին բերում են։ Ես իհարկե կուզեի այլ աստղերի բերեին, ես ինքս կուզեի, ես կարող էի առաջարկել այլ մեգա աստղեր, բայց գիտեք ինչ, այդ այլ մեգա աստղերի ներկայությունը լինում է ոչ թե Հրազդան ստադիոնի նման վայրում, այլ օպերայի շենքում, որտեղ որ մուտքը լինում է խիստ սահմանապատ ու արժանումը բավականին թանկ տոմսերը, որտեղ որ չենք կարող ոչ մեկս ներկա լինել, այսօր է դառնա։ Եվ նրա ներկայությունը Հայաստանում ողջունելի է, կրկնում եմ, ինքս ռեփ երաժշտական ոճը ես ինձ համար երբեք չեմ լսում, ես հարգում եմ, ոնց որ հարգում եմ բոլոր տեսակի ստեղծագործողներին իրենց կապրիզներով հանդերձ, որոնք որ արդարացված են, չեք ցանկանա, խնդրեմ կարող եք չգնալ դիտել, բայց դուք պատկերացնում եք ինչ նշանակում Snoop Dogg-ի լսարան։ Հայաստանում գոյություն չունի որևիցե մեկը, ով ունի այն լսարանը, կամ այն լսարանի 100-ապատիկը, 10-ապատիկը չէ, 100-ապատիկը, որը ունի Snoop Dogg-ը։ Այստեղ խնդիրը հետևյալն է. Նա իր լսարանին ասում է, ես գնում եմ Հայաստան։ Կարող էր այսքանով ավարտել ամեն ինչ, հավատացեք, բայց նա մի քանի բան էլ ավել է ասում։ Ասում եմ, ես լսել եմ Հայաստանի մասին, ինչքան այնտեղ հյուրընկալ են եւ այլն եւ այլն։ Սա ռազմավարություն է, մշակութային ռազմավարություն, որը օգտագործում է աշխարհի ցանկացած իրան հարգող երկիր, ցանկացած երկիր, ով ունի պետության շահերը սպասարկող որոշակի ինստիտուտներ։ Եվ ես դա թեման դնելու վեր, ասենք ու հիմնից ես նայում եմ Dogg-ի հետ ինչ որ բան են համեմատում, յանի հայհոյանքը ընդեղ էլ է ում Dogg-ի հետ է կամ, ում եք Dogg-ի հետ է, Dogg-ը ով է նա, ասեմ ավելին, ճիշտ ասնում Dogg-ից էինք խոսում, բայց ես մի պահ պիտի անդրադառնամ նաև այս հատվածին, ես այսօր սրտի ցավով տեղեկացա Հայկ Բարսեղյանի կապը Dogg-ի հետ, Հայկ շատ վատասախ, չափազանց վատ, ու քո դեմքով կասեմ ցանկացած որևիցե մեկին, ով պրոֆեսիոնալ մակարդակով նպաստելա նրա եթերների տարածմանը, դուք պիտուխներ եք, դուք բոլորդ պիտուխներ եք, ես ես բառն եմ օգտագործում դարձյալ հարգելով կանանց ներկայությունը իմ եթերներում, դուք նպաստել եք ստի կեղծիկի թրքամետության, թալանչիության տարածմանը, դուք պիտուխներ եք, դուք լավ կլինի ջայլարին մի նման գլուխներդ կոխեք ասֆալտի տակ, գիտեք ինչ, այդ երևույթը ինձ ու իմ ընտանիքին է անդրադարձել, ես չեմ խոսում սովորական քաղաքացիներից, ովքեր որ կարողա տարվել էին նրան լսելով ու կիսում տարածում էին, ես խոսում եմ պրոֆեսիոնալ ձևով նրան տարածողների մասին, Սաղիթ ընտանիքի Տիրունանը, ո՞ր մեկը նպաստել է պրոֆեսիոնալ մակարդակով այդ ամեն ինչի տարածմանը, Սաղիթ ընտանիքը, իհարկե անչափահասների նանած, ես ձեր մակարդակին չեմ, նա անդրադարձել է իմ սրբություններին, դուք որոշել եք նրան
նպաստել ձեր գործունեությամբ, գիտակցաբար։ Դուք հասկանում եք դուք ով եք։ Դուք հասկանում եք ձեզանից ցանկացածոտ ով եք, արա։ Լակոտներ, արա։ Ուդեր մարդիկ կային, ասում էին, ես հավատում եմ, ես վստահ, չգիտեմ, քաղաքապետի դեք, քիշեք ես ահագին ժամանակ առաջ խոստացել էի, որ նրան սնուցող երակները փրթելու եմ։ Պրտվում ա, ինքնա պրտությամբ ա զբաղված։ Ես հասարակ, ես չեմ խոսում են քաղաքացիների մասին, ովքեր որ նստած նայում են, դոգմա են ընդունում եւ այլն, եւ այլն, եւ թող գնան իրանք իրանց կյանքի ու խղճի առաջ պատասխաններ տալ, բայց բոլոր նրանք, ովքեր նպաստել են պրոֆեսիոնալ ձևով այս անբարոյական, այդ անբարոյականի զավակի տարածմանը, նրանց օջախի բարոյականությունը ես անձամբ ես դնում եմ հարցականի տակ, խիստ հարցականի տակ, ու կլինեն հարցեր, դուք արդեն գիտեք, էլ չկրկնվեմ, ո՞նց տեսնեք ինձ, ո՞նց հանդիպեք, ասեմ ավելին, կարող եք ձեր աշխարհագրական դիրքը ասել Հայաստանի Հանրապետության տարածքում, ես ինքս կհանդիպեմ ձեզ, ձեր ուզած վայրում, պիտուխներ։ Սա ես ենց, որ Սնուպ Դոգի հետ կապված մեկ էլ վրցրել էին Դոգին, դրա համար, ես չէի ուզում այդ ապուշույի ծնունդի մասին բան խոսե, նա շատ փոքր ա, ու տեսնում եք, որ ինչքան գործեր ա բացվում, առ հասարակ կարիք չունեմ անդրադառնալու նրան, որովհետև ես հարցերի լուծման օրինական ճանապարհի կողմնակից եմ, ոչ շանտաժիստ եմ, ոչ շանտաժով փողաշխատող, ճիշտ է, ես այստեղ մի կարևոր բան էլ կցանկանայի շեշտել, որ Դոգի, Արիանայի, սրանց նման զրթու զիբիլների գործունեության շնորհիվ ժամանակին շատ կարևոր, շատ չափազանց օդու ջրի նման կարևոր մի հատիկ բուլդուզերի հարց չկարողացա լուծել, ես ասել եմ սրա մասին էլի կկրկնվեմ, 18,000 դոլար հավաքվեց ընդամենը, որը իհարկե որպես այլ բան չկա, ուղղվեց այլ հարցերի մասով, ովքեր կցանկանան իմանալ որ մասերով, կխնդրեմ բամբասկոտությամբ չզբաղվել, մոտենալ անձամբ ինձ, եվ ես շատ բան կցուցադրեմ, բայց այս ախմախներին հետևելով դուք հասակ մի վիճակի, որտեղ հիմա մոլորված կանգնած եք ու դուք ձեզ արդարացնելու համար բոլորին պատրաստ եք անպատվել, բացի ինքներդ ձեզ խոստովանելուց, որ էշ եք եղել, էշ, բայց այս շության հետևանքների տակից ովքեր են դուրս եկել, ոնց են դուրս եկել, այդ մենակ Աստված գիտի, ու մենք, ու անձամբ ես։ Ու իջացնել մեգա Աստղի առկայությունը Հայաստանում, այս անասունի ձակի է, դա բաբշը այլ գործընթացա։ Մեկ էլ տարածված էր համացանցում, թե բա, որը ես նենց էի սպասում դրան, ես գիտեի որ լինելու է դա, ու եղավ, Արցախը շրջապակման մեջ է, դուք Դոգ եք, Սնուպ Դոգ եք հրավիրում, ուրեմն լսեք, արա, այդ որ ռուսական աստղերին նենց բերում եք համալիր, դուք էլ տոմսեր առում, գնում եք ամճակել առում ձեր աղբերնա, գնում տժում եք, անենց այդ ռուսական աստղերը գալիս ասել դլեի աման են, երկո՞մ, կամ նենց որ մի երկու տարի կամ մի տարի առաջ Սյունիքի մարզում Լենինի նկարով համերգային ծրագիր էիք դրել, այդ ինչի մասին էին երգում,
ով է կարա։ Ձեր եզրակացությունները այսպես կոկոլոլե սիգարի նման։ Այն տպավորությունը առաջին, որը կլինի սիգարին նայելիս, այդ ամեն ինչը զգալով համապատասխան տեղ էր։ Էլի եմ կրկնում, գրագետ մարդիկ շատ լավ գիտեն, աշխարհ ընկալում ունեցող մարդիկ շատ լավ գիտեն, տգետներն էլ թող իմանան, որ մեգա աստղեր հրավիրում են երկրները, ամեն մեգա աստղը չի, որ ամեն երկիր կգնա, օրինակ, ձեզ մի հատ բան ասեմ, ձեզ ոնց է թվում, օրինակ, լավ, անուններ չտամ մեգա աստղեր, իսկ կան մեգա աստղեր, որոնց Հայաստանի նման երկիրը եթե հրավերք ուղարկի, նրանք ուղարկի այդ հրավերքը կգցեն մի կողմ, հասկանում եք, Հայաստանի նման երկիրը չէ, մենակ, շատ ուտենց երկրն է, հաջողվել է, սա աշխատանք է արվել, դա տուրիզմի մասին է, դա երկրի ճանաչողության մասին է, դուք պատկերացնում եք Սնուփ Դոգի իր համերգը, ստորի է անելու իր էջերով, դու գիտեք դա ինչի մասին է, ձեզանից ոչ մեկը կամ բոլորդ միասին, այդքան Հայաստանի մասին, Հայաստան բառը, մի տեղ ասած չկա, ինչքան որ իր մի ստորիով կարա դա ամբողջը տարածվի, հասկանում եք դուք։ Նենց որ ես չլինելով ռեփ տեսակի ոճի երաժշտության երկրպագու, ողջունում եմ և շնորհակալություն եմ հայտնում այս ամենը Հայաստան բերողներին, որովհետև հիանալի գիտեմ, հիանալի հասկանում եմ այդ ամեն ինչի օգուտն ու վնասը։ Իսկ բամբասանկչիության մակարդակի խոսակցությունները այն ծյոցաներին կամ այն ձյաձյաղներին, ովքեր որ առավոտից իրիգուն նստած թաքուն ականջակալներով լսում են հայհոյախառն կեղծ նորություններ, գնացեք կայֆավատ եղեք, ձեր մուտքը հրազդան ստադիոն այդ օրը խիստ է արգելվում բարոյական իմաստով։ Մոտավորապես էսպես, մեր ուղղություն սենց համառոտ կապեցի, բայց իհարկե ավելի բովանդակալից կերպով երկու շաբթի օրը իմ հաղորդման շրջանակներում սիրով կանդրադառնամ, ավելի բովանդակալից, ավելի ամբողջական, ավելի մանրակրկիտ, որպեսի անգամ ամենա այդ ամեն ինչից գլուխ չանող մարդը փորձի հասկանալ, թե խոսքն ինչի մասին է։ Այսքանն ասեցի, վստահ եմ մնացածը դուք ինքնուրույն արդեն կընկալեք, թե ինչ յաչեյքի մեջ, ինչ ծավալուն թեմաների մասին էր խոսքը։ Շնորհակալություն, լավ հանգստյան օրեր, ցտեսություն։